Ամտանգության խորհրդի հարգելի քարտուղար, հարգարժան նախագահող, հարգելի պատգամավորներ, ձեր գերազանցություններ, տեսպաններ, մարդու իրավունքների հարգարժան պաշտպան, հարգելի գործընկերներ, մեզ համար այսօր իսկապես կարևոր օր է, նաև ուրախ օր է այն իմաստով, որ երկար չարչարված մեծ աշխատանք պահանջած նախագիծը մոտ է իր լրումին, ես հատուկ ուզում եմ ընդգծել, որ ներքին գործերի նախարարության ստեղծումը, ընդ որում ուզում եմ այստեղ հատուկ շեշտել, ոչ թե վերաստեղծումը, այլ նոր նախարարության ստեղծումը, շատ կարևոր մի մեծ քայլ է մեր երկրի իրավապահ համակարգի համար։ Ինչ եմ հատուկ այստեղ ուզում շեշտել, ամենևին չեմ նսեմացնում այն ամբողջ ճանապարհ, որ անցել է մեր հարգարժան ոստիկանությունը, մեր նախկին ներքին գործերի նախարարությունները, ես ուղղակի ուզում եմ հատուկ ընդգծել, որ այն կոնցեպտը, որը ձեզ ներկայացվելու է իմ գործընկերների կողմից, լիովին նոր նախարարության, լիովին նոր հայեցակարգի մի մոտեցում է, որտեղ ոստիկանությունը չի ուղղակի անվանափոխվում և դառնում ներքին գործերի նախարարություն։ Ոստիկանությունը իհարկե պահպանելու է իր շատ կարևոր դերակատարումը, բայց ոստիկանությունը լինելու է սիրտը, մի կարևոր մասը քաղաքացիական կառույցի, քաղաքացիական կառավարման, քաղաքական կառավարման, որը լինելու է նոր ներքին գործերի նախարարությունը։ Մեզ շատ են քննադատել իմիջիալոցին պաշտոնավարման գրեթե առաջին իսկ ամիսներից, որ անընդհատ ուշանում է ներքին գործերի նախարարության ստեղծումը։ Ես այստեղ հատուկ ուզում եմ շեշտադրել այն մարդկանց աշխատանքը, ովքեր ինձնից էլ առաջ երկար ժամանակ աշխատել են և մեր հարգարժան մարդու իրավունքների պաշտպանը, որպես արդեն նախկինում, արդեն արդարադատության նախարարի տեղակալ հսկայական աշխատանքներ են կատարել, որպեսզի այս օրենսդրական փաթեթի վերջո այսօր մենք կարողանանք համարյա պատրաստ վիճակում ներկայացնել ձեր դատին։ Բայց այս ամիսները ձգձգվեցին և նաև իմ պաշտոնավարման այս ամիսների ընթացքում հսկայական աշխատանք կատարվեց, որպիսի մենք գտնենք ամենաարագ և ամենաօպտիմալ լուծումը ներքին գործերի նախարարության ստեղծման։ Եվ այս ուշացումը, հավատացեք, չի ուշացնի այն երազանքներն ու ցանկությունները, որ մենք դրել ենք այս հայեցակարգի հիմքում։ Չի ուշացնի, որտեվ մենք մեր միջազգային գործընկերների հետ գտանք լավագույն ամենա այսպես արագ լուծումը, և մենք զրոյից չենք ստեղծելու նախարարություն, մենք վերցնելու ենք արտակարգ իրավիճակների նախարարության հենքը, և ամբողջ քնիքը այս ամիսների նաև աշխատանքի այն էր, որ այնպիսի մի մոդել առաջարկենք, որը լրացուցիչ ծախսեր, լրացուցիչ բերդ չդնի պետության վրա, զրոյից չավակի մի նոր կառույց, այլ եղած ոստիկանության արդեն մեծ ներուժը համակցվի եղած քաղաքական մարմիններից մեկ հետ, և մենք կարողանանք միասին ստեղծել մի նոր հետաքրքիր կառույց, և այս աշխատանքներում մեզ իհարկե օգնել են մեր միջազգային փորձագետները։ Ես հատուկ մեմ շնորհակալություն հայտնեմ Ալեքսիսին և իր ամբողջ թիմին, ԱՄՆ մեր գործընկերներին, դեսպանության, որովհետև նաև փորձագետների իրենց տրամադրած փորձագիտական աջակցության շնորհիվ մենք կարողացանք համադրել բոլոր այս կարևոր օղակները պոտենցիալ մեկ նախարարության մեջ։ Սա շատ կարևոր հանգամանք է, ընդ որում ուզում եմ նաև ընդգծել, որ սա ավտոմատ հիմա էլ ԱԻՆ-ը ՆԳՆ-ը սարքելու նախագիծ չէ։ Այս դեպքում էլ մենք շատ կարևոր մի համակցություն պետք է անենք փրկարար ծառայության, ոստիկանության և մյուս մեր բոլոր կարևոր ծառայությունների, և այդ իմաստով ներքին գործերի նախարարության կառուցվածքը լինելու է շատ հարուստ, շատ իրար հետ կարևոր կապերով միաթելված, բայց միևնույն ժամանակ տրամաբանորեն խնայելու է հսկայական ռեսուրսներ առանձին մի քանի մարմիններ դրանց փոխարեն պահելու համար։ Սրանց մասին շատ ավելի հանգամանալից կներկայացնի արդարադատության նախարարի տեղակալ Տիկին Սարգսյանը իր զեկուցման մեջ։ Եվ ավարտելով իմ բացմախոսքը, ես ուզում եմ նաև հատուկ շնորհակալություն հայտնել մեր ԵՄ-ը գործընկերներին, հարգարժան դեսպանները նստած են Եվրամիության, որոնք մեզ հետ միասին նույն այդ ճիքերը գործադրել են այդ ամիսներին այս ամբողջի ստեղծման, բայց նաև շատ կարևոր լուր ապագա ներքին գործերի նախարարության և ապագա նախարարի համար։ Այնքան մեծ սպասում միջազգային գործընկերներից
Եվ մեր հարգարժան դեսպանություններից որքան սպասվելու է նոր նախարարությանը, թերևս որևէ նախարարություն, որևէ մարմին Հայաստանում այդքան սպասված չի եղել եւ այդքան աջակցություն չի ստացել։ Եվ վերջում ամենակարևորը, ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել քաղ հասարակության մեր գործընկերներին, հասարակական կազմակերպությունները ամենրյա գրեթե ռեժիմով հատուկ աշխատանքային խմբում համագործակցել են եւ նախարարության եւ կառավարության հետ, եւ մենք սպասում ենք այս աշխատանքների շարունակ և նոր նախարարը, նոր նախարարությունը, կարծում եմ, ես գեղեցիկ համագործությամբ կստեղծի լավագույն նախարարությունը Հայաստանում։ Այս ամենի ավարտին ուզում եմ տեղեկացնել, որ 10-օրյա ժամկետում մենք նախատեսում ենք օրենսդրական փաթեթի լրամշակում, նաև ձեր առաջարկությունների հիման վրա, իսկ սեպտեմբերին հուսով ենք ազգային ժողովի մեր հարգելի падգամավորները կքննարկեն եւ հավանություն կտան, եւ այդ դեպքում կունենանք մի նախարարություն, որով բոլորս կպարտանանք։ Շնորհակալ եմ ուշադրության համար։